Նասիրություն կատարել, իսկ համատությունը 1.5 միլիոն դրողի միջինում է թիվենք, որպես ինք ընդունել մատնահետքերի, ըստ տեխնիկական մասնագետների կարող է տալ ծրագրային, լավագույն ծրագրային ապահովումը այնքան մեծ ծավալի սխալ է, որոնք ինքնին կարող են վտանգել ընտրությունների ընտրական պատշաճ կլիման և դրա համար փորձագետները, որոնք նախկինում առաջարկել էին ուրեմն նմանատիպ ծրագրային ապահովումը օգտագործելը, հենց իրենք առաջնահերթ առանձնացին, որ հետ են դրսում իրենց առաջարկությունը համարելով այն ծայրահեղ ռիսկային, նորից ուզում կրկնել, որտեվ սխալի տոկոսը ծրագրային ապահովումը, որ իրականացվում, պարզվեց բավականին մեծ է։ Իսկ դա նշանակում է հետևյալ, որ եթե մենք ունենայինք օրինակ 100 նմանատիպ սխալ, դա խնդիր չէ, կարելի է փորձագետների միջոցով դա արագ ավարտել, որտեղ են 100 մատնահետքեր միմյանց հետ համատելը, կամ 100 զույգը միմյանց հետ համատելը, փորձագետների համար շատ մեծ խնդիր չէ լինի։ Բայց երբ խոսքը արդեն վերաբերում է գնահատականը, ցավոք սրտի այդպիսին է, որ խոսքը վերաբերում է կարող է վերաբերել մի քանի հազարի, այդտեղ արդեն իրատեսական չէ և այդ դեպքում իսկապես պետք է ձեռնապահպանել։ Ուզում եմ հիշեցնել, որ դա ընդհանրապես լրացուցիչ միջոցը մենք համարում ենք, որ ինքնին այն, որ մեր ցուցակները էլեկտրոնային, երբ որ մարդը քվեարկության համար պետք է իր հաստատուվ ներմուծի սարքավորման մեջ, հաստատուվ տախտումատ պետք է կարդա համարը, համադրի իր ցուցակում համարի հետ, պարզի այդ մարդը մասնակցել է քվեարկության հետ չէ, արդեն բավարար երաշխիք է, որպեսզի ընտրությունների վրա կպասվաճում, ուզում նաև անդրադարձ կատարել, որ դասական մեխանիզմները ստաված անձի դիտորդներ չեն վերանում հակառակը որոշակի դեպքերում նաև ապելի ուժով։ Պարոն Հարությունյան, Եվրամիության դեսպանը հայտարարել էր, որ պատրաստ է ֆինանսավորել, եթե լավ ընտրական օրենսգիրքի նախագիծներ կարծի և եթե այն բարձրացնի վստահությունը։ Դուք ասացիք, որ ֆինանսավորում դեռ չկա, դա կարող ենք ենթադրել, որ նշանակում է Եվրամիության կողմից հավանության դեռ չի արժանացել կամ… Ես չեմ կարող այդ հարցը մեկնաբանել, որտեղ հարցերը ուղղակի Եվրամիության դեպքում։ Պարոն Հարությունյան, այսօրվա նախագծում կարող ենք ասել, որ Վենետիկի հանձնաժողովի դիտարկումները և ներժմի քննարկումները արդեն տեղ են գտել։ Հիմնական մասը տեղ է գտել, կան առաջարկություններ, որոնց մենք չենք համաձայնվել, մեկ օրինակ կարող ենք ներել, օրինակ մեզանում ամրագրված է, մեր ընտրական օրենսգրքում ամրագրված է, որ վերահաշվարկը չի կարող տևել 4 ժամից ավելի։ Իրենք առաջարկում են այդ ժամանակը երկարացնել։ Իսկ կարծում եմ հակառակը, մեր բոլոր քաղաքական ուժերը պնդում են, որ ժամանակը պետք է կրճատել, այլ ոչ թե երկարացնել։ Այնտեղ չենք ընդունել, կան առաջարկություններ, որոնք չեն կատարվել։ Պարոն Հարությունյան, այս 20 րոպեն գիտեք, արդեն դժգոհում են, ասում են, դա էլեկիչ, այդպես էլ իշխանությունները չբացեցին ցուցակները, եթե վերջնական ընդհանրական գնահատական անդիմության դեպքում փոխանցենք սա։ Գիտեք, ես կարծում եմ, որ պետք չէ արհեստականը նաև խոչընդոտ ներծել ընտրական գործընթացի համար։ Եթե դուք ունեք ցուցակ, որտեղ գրված են համարները այն ընտրողների, որոնք մասնակցել են քվեարկությանը, ամենամեծ թիվը այդ ցուցակի 2000 է։ Եվ ունեք մայր ցուցակը, որի հետ պետք է համադրություն արեք։ Իհարկե դա չի նշանակում, որ պետք է առաջինից մինչև 2000-ը թվերը կարդալ։ Դա նշանակում է, դուք ունեք 20 րոպե ցանկացած հատված վերցնելու և ցանկացած այդ հատվածը համադրելու մայր ցուցակի հետ։ Այսինքն 20 րոպեն լիուլի բավական է և թող մեկն ու մեկը գա և բացատրի, թե ինչ ինքը պատրաստում անել, որ 20 րոպեն բավարար չէ ընտրովյության սկզբունքով ցանկացած հատված ցուցակի համադրելու և համոզվելու այդ տեղեկանքը, որ դուք պետք է ճիշտ եք ճանաչի։ Առանցին չեմ ասում այն դեպքը, որ տեղեկանքի ճիշտ ու սխալ տպելը նույնն է, որ մտահոգս հետևյալն է, որ համակարգի չէ, ընդհանրենք մեկին գումարում է մեկ, հետո դու վերցնում ես մի հատ համրիչով ստուգում ես 16 սանկա, իսկապես 2 է, թե չէ։ Ասում ենք, լավ, դա էլ արեք, մի քանի անգամ արեք, բայց պարտադիր չէ, բոլոր թվաբանական գործողությունները հատ-հատ համրիչով վերստուգեք, 20 րոպեն ինձ թվում է լիովին բավական, եթե ասենք 20 րոպեն չէ, 30 րոպե, պատրաստ եմ դա ընդունել։ Բայց եթե խոսքը վերաբերում է, որ պետք է մի քանի ժամ ընտրական արդյունքները մենք հետաձգենք, հաշվելը քվեաթերթիկները հետաձգենք, թե ինչ է մարդիկ ուզում են հատ-հատ ծանոթանալ կամ արտագրել ցուցակից, դա ընդունենք։ Չէ, դա չեն ասում, ասում են բաց կախեք, գիտեք, պարոն Հարությունյան։ Շատ լավ, Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը բաց արեք, գրված է, կախված է, թող կարդան և տեսնեն, իրենք ողջունում են բաց կախելը, թե ոչ։ Որոշ անգամ դրա մասին խոսում ենք եւ տպավորությունը սայն է, որ մարդիկ ուղղակի դա չեն ընկալում կամ չեն լսում կամ չեն ուզում կարդալ։ Բացեք Վենետիկի հարցերի հանձնաժողովի եզրակացությունը, Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը եւ տեսեք ինչ է այնտեղ գրված դրա մասին։ Որը մենք ոչ եզրակացության մասին վերջին հայկական ամսի համսի որ
Վերջին ես ռեկորդացիա։ Պարոն Հարությունյան, այնտեղ ցուցակները մաքրելու մասին բան։ 10-ին դա մաքրել։ Չէ, 10-ին, չկին մաքրել։ Միրգուրանը։ Ցուցակները մաքրելու մասով ինչ որ քայլեր անել եք, այնտեղ կարծես կար նման բան ընդդիմություններ Վրաստանի օրինակներ վերում, այսինքն առանձնացնել։ Մենք նշել ենք, որ մենք կարող ենք որոշել քայլերի գնալ, եթե լինի կոնսենսուս։ Այս պահին գործը կոնսենսուս չկա եւ այն քայլերը, որ մենք կարծում ենք, որ ընդհանրապես լրացուցի չեն։ Մեր կարծիքով իրենք էական որևէ ազդեցություն չեն ունենալու, որևէ էական բան չեն բարելավելու մեր ընդդեմադիր գործընկերների ոմանց։ Կարծիքով բարելավելու են։ Եթե մենք գայինք կոնսենսուսի, մենք պատրաստ ենք լրացուցի քայլերը ընդգրկել, անգամ եթե դրանք մեզ համար 100% հարկնոց է սկսած։ Այդ Վենետիկն էլ է, չէ՞ ասում դա բան։ Կարծես թե ոչ թե չեմ վազում եւ համբերատար ստացվում թե եթե կա։ Բան Հաջինյանը Սուրավյան օրինակ ասում էր, որ կոնսենսուսի հնարավորություն կա այնուամենայնիվ նաեւ այս պահին, դուք չեք ասում դրա հնարավորություն։ Ես չեմ բացառում, որտեղ ընտրական, նայեք, մենք ունենք երկու խնդիր, առաջին խնդիրը դա ընտրական օրենսգիրքը պետք է հունիսի 1-ին ուժի մեջ մտնի, բայց դա ամենևին չի նշանակում, որ կոնսենսուսի վերաբերյալ համաձայնությունը իսկ պարզ փակվում են անգամ այս փուլում, մենք կարող ենք անգամ հունիսի 1-ից հետո գալ կոնսենսուսը եւ փոփոխություններ կատարել։ Պարոն Հարությունյան, նաև օնլայն հեռարձակմանը պետության պատասխանատվությամբ չհամաձայնեցիք, սա պետության պատասխանատվություն դինել այստեղ չի կարող, դրանք երբևէ չեն համաձայնվում, որտեղ պետությունը չունի օպերատորներ, որոնք տեխնիկայի մասնակետ են, կամերակապցնի մասնակետ են, մենք ասենք պետությունը կկազմակերպի դրում, եթե ուզում եք ձեր մասնակցությամբ եւ մասնագիտական կառույցները, որոնք գիտեն ուր եւ ինչպես ամրացնել կամերան եւ ինչ ինչի հետ միացնել, կստանձնեն պատասխանատվություն վճարովության հիմունքներով։ Այդ գումարները պետք է բնականաբար գտնվեն ոչ բյուջետային աշխատներից, որ կվճարեն իրենք, իրենք կկազմակերպեն այդ աշխատանքները, ինչը պետությունը կերաշխատի, որ այդ կազմակերպությունը պարտավոր է իր մոտ եղած տեսանկարահանման նյութերը տրամադրել ցանկացած մասնակից խոսակցության։ Կարծես թե դրա վերաբերյալ ընդհանուր առմամբ դարձավ մեր մոտ կանոնները մոտեցել են միմյանց, սակայն դա եւս կոնսենսուալ քննարկումների արդյունք է, որտեղ մենք դրա կարիքը չենք տեսնում, եթե մենք յուրաքանչյուր կոնսենսուսի կարող ենք համալսարանից հարցնել։